Առաջի հարցս, եթե ես չի հասկացա, պաշտպանության նախարարությունը գույք ա ձեռք բերել, երեք գույք, այդ թվում նաև այլ գույքերի, և հետո օտարել Յակուբյանին. Այդ Յակուբյանի քաղաքացիության մասին մեր գոհոս եթե կարելի է իմանալ, այդ գույքերի ճակատագիրը այսօր ինչպիսին են բանկերում են, թե և Յակուբյանը գույք ունի Հայաստանում, թե չունի, անկասկած այս գործերի մեջ կան առասկային մասնակիցներ, ՎԿ-ի կարգավիճակով կամ նաև երևի թե մեղադրյալի կասկածանքով, կան մարդիկ այդ առասկային մարդկանց շարքում, որոնց կյանքին վտանգ կարող է սպառնալ, և այդ ուղղությամբ դատախազությունը քայլեր արել է, թե չէ, ապահովելու համար նման մարդկանց անվտանգությունը, և նաև դուք ձեզ դիկություն նշեցիք Սերժ Սարգսյանի անունը, ես լավ չհասկացա այդ պահը, ինքը ցուցմունք է տվել, թե ցուցում է տվել, և ինչպես մի երկու բառով պարզաբանեիք, եթե կարելի է, իր մասնակցության աստիճանը։ Ըստ էության 5 հարց դարձավ, եթե ավարտեցիք պատասխանեմ։ Երկրորդ դրվագում իմ ներկայացրած, այո, պաշտպանության նախարարությունը այդ երեք գույքերը ձեռք է բերել, այո, այո։ Իսկ զբան է, առաջին դրվագը, որը էստեղ չներկացվեց և չի ներկացվելու, որտեղ չի վերաբերում Սեյրան Օհանյանին, առաջին դրվագում այդ գույքերը պատկանել են պաշտպանության նախարարությանը, հետո դուրս են բերվել պաշտպանության նախարարության ֆոնդից, հետո պաշտպանության նախարարությունը նորից այդ երեք գույքերը ձեռք է բերել, այսինքն Սեյրան Օհանյանին մեղսագրվող էստեղ ներկացված դրվագում, այդ երկրորդ դրվագում, այո, պաշտպանության նախարարությունը այդ գույքերը ձեռք է բերել։ Ես պարոն Քոչարյանի ելույթից էլ, ձեր ելույթից էլ ու ենթադրում եմ, բոլորին էլ հետաքրքիր է Վահե Վասկեն Յակուբյանի հետ կապված հարցեր, բայց ես նորից եմ կրկնում, որ էստեղ եկել եմ Սեյրան Օհանյանի միջնորդագիրը ներկայացնելու և այլ անձանց վերաբերյալ նախաքննական տվյալներ թույլ տվեք չներկայացնել, դա և միջնորդագրի առարկայի մեջ չի մտնում և ըստ էության վնասում է նախաքննությանը։ Մարդիկ, ում կյանքին կարող է վտանգ սպառնալ, մենք նման տեղեկատվություն չենք տիրապետում, այսինքն այս վարույթի, այս փուլում, այս շրջանակներում չունենք անձինք, ովքեր վտանգի տակ են, բայց այդ պաշտպանության ինստիտուտներն ունենք քրեական դատավարությունում, եթե կարիքը կլինի, կարող ենք կիրառել։ Սերժ Սարգսյանը ցուցում տալու մասով կա Սեյրան Օհանյանի, ինչպես կարդացի, ձեռագիր մակագրությունը, կքննարկենք նախագահի հետ, կասեմ։ Այս մասով ուղիղ ցուցման մասին ուղիղ ապացույց չկա, կամ այն այդ գրությունը փաստաթղթի վրա, իսկ ցուցմունքը քրեական գործով այո տվել է, երրորդ նախագահն հարցաքննվել է սույն գործով։ Արձագանք, իսկ կարելի իմանալ բոլոր դեպքերում այդ գույքերը, որոնք է շրջանառած մեր ձեր փաստաթղթի մեջ, ես ուրիշ կարգավիճակ ունեմ, բանկում են, բանը գրավադրված են, թե ինչ-որ մեկի սեփականություն, անուններ մի տվեք, ասեք բանկում գրավադրված են, թե ո՞վ։ Կա և բանկում գրավադրված, և սեփականության պատկանող։